Ողջույն, սիրելի բարեկամներ, Հորիզոնի եթերում ձեզ հետ Կրկին Մերիա Սատրյանն է։ Այսօր մեր տաղավարում շատ սպասված հյուրեր ունենք։ Մեր նախորդ հանդիպման ընթացքում կատակերկու դերասան ռեժիսոր Վահիկ Փիրհամզեի հետ զրուցում ենք նրա նոր աշխատանքների, նոր ներկայացումների մասին։ Ինչպես եւ Վահիկը խոստացել էր, այսօր հնարավորություն ունենք հյուրընկալելու նաիր աչքերիս մեջ ներկայացման հայաստանյան դերասաններին։ Ես անմիջապես ուզում եմ ողջունել Լուիզա Ներսիսյանին եւ Սոս Ջանիբեկյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ ուրախ եմ, որ այսօր մեր տաղավարում եք, ձեզ հետ բերել եք շատ բարձր տրամադրություն։ Շատ շնորհակալ ենք, որ հրավիրել եք, ոտները սխերով լինի, կանաչ եթեր ձեզ եւ սպիտակ անկյուն։ Շնորհակալություն։ Ես կարծում եմ, որ դուք անհամբեր սպասում եք հանդիսատեսի հետ ձեր հերթական հանդիպմանը, եւ անմիջապես ուզում եմ անցնել մեր զրույցի բուն թեմային՝ նաիր աչքերիս մեջ ներկայացումը։ Լուիզան արդեն բազմիցս ունեցել է հնարավորություն ներկայանալ մեր հանդիսատեսին տարբեր ներկայացումների, տարբեր նախագծերի շրջանակներում։ Լուիզա, այս անգամ այս ներկայացմանը մասնակցել է, անակնկալ էր արդյոք առաջարկը։ Առաջարկը, ինչպես միշտ, յուրաքանչյուր նոր նախագծին մասնակցելը անակնկալ է եւ ոգեվորիչ։ Սա էլ նույնպես եւ Լավ, իսկ առաջին անգամ ընթերցելով սցենարը, ընթերցելով տողերը, ինչ կարծիք կազմեցիր ներկայացման մասին։ Շատ դուր եկավ Վահիկի մտածելակերպը, ոճը եւ կնոջ հոգեբանությունը շատ խորքային ճանաչելը առաջին հերթին։ Հետո փոխհարաբերությունները, կերպարների զարգացումը ամբողջ ընթացքում, չկա մի կերպար, որը հենց սկզբից մինչև վերջ ունի ինչ-որ չունի զարգացում։ Դա շատ կարևոր է, որ սկզբից դու մի քիչ ավելի քիչ Ասա, հեսա գտնում ես այդ բառը։ Հեսա չեմ գտնի։ Հաստատ չեմ գտնի այդ բառը։ Սկզբից կարծես թե կերպարը իր ողջ խորությամբ չի ներկայանում, բայց այնուհետև բացվում է եւ զարգանում է, այո։ Այո։ Լավ, անցնենք այսօս։ Առաջին անգամ այս ներկայացման շրջանակներում դու եկար Միացյալ Նահանգներ եւ ծանոթացար այստեղի հանդիսատեսին։ Ինչպիսին էր այդ առաջին փորձառությունը, առաջին առնչվելը, այսպես ասած, Լոս Անջելեսայի հանրության հետ։ Շատ տպավորիչ դրական իմաստով, որովհետեւ այնպես ինչպես իրանք քեզ տալիս են էներգիան, որ երբ որ դու բեմում ես, այդպես բան ես չեմ հանդիպել Հայաստանում, իհարկե այնպես չի, որ իմ թատերական կենսագրությունը շատ լայն է Հայաստանում, խաղացել եմ մի քանի ներկայացումներում, բայց նման բան չեմ հանդիպել, ինչի համար շատ շնորհակալ ենք մենք որպես դերասաններ, որ այդ ջերմությունը, այդ էներգիան գալիս է, ու դու չեն եկել նայելու, գնանք տեսնենք, էս ինչն արել, կամ գնանք տեսնենք, ինչն է վատ, կամ ինչ թերություններ կա, հենց իսկապես եկել են քեզ հետ ուրախանալու, եկել են քեզ ոգևորելու, իրանք ոգևորվելու, միասին ծիծաղալու, մի խոսքով միասին անցկացնելու այդ երկու ժամը, որը շատ տպավորիչ էր ինձ համար։ Առհասարակ ամերիկան շատ դուր եկավ, ամերիկա հայերը շատ դուր եկան, ապրելակերպը, ամեն ինչ շատ դուր եկավ, ու իմ առաջին գալն էր այս ներկայացումով, այսինքն նա իր աչքերիս մեջով, ես առաջին անգամ եկա Ամերիկա, ինչի համար շնորհակալ եմ Վահիկ Փիրհամզեին, որ առիթ դարձավ, որ ես տեսնեմ։ Փաստորեն, քեզ համար շատ ավելի տպավորիչ էր այս այցելությունը, ոչ միայն ներկայացման առումով, այլ ընդհանրապես իբրև կյանքի փորձառություն, կարելի է ասել։ Իհարկե, ու ունեցա ձեռք բերեցի այնպիսի լավ գործընկերներ, ինչպիսին Անահիտ Ավանեսյանը եւ Վահիկ Փիրհամզեին, դե Լուիզայի հետ մենք արդեն համագործակցություն։ Սովետի ժամանակներից համագործակցում։ Այո, ունենք միասին շատ հիանալի ֆիլմ, որը ես դիտել եմ եւ Սկոչ ենդ վիսկի։ Այո։ Շատ լավ։ Այ Վահիկի հետ համագործակցության մասին, նա անցյալ անգամ ինձ հյուր լինելով պատմեց, ինչպես է աշխատել ձեզ հետ եւ պատմեց, թե որքան հեշտությամբ դուք մերվեցիք այդ կերպարների հետ եւ ինչպես ստացվեց ամբողջ համագործակցությունը։ Ես ուզում եմ, որ դուք էլ մի քանի բառով ներկայացնեք այդ ամենը։ Ես գիտեմ իհարկե բազմիցս զրուցել եք այդ մասին եւ այդ հարցին գուցե եւ պատասխանել եք արդեն։ Վահիկի հետ աշխատելը բավականին հեշտ է լսել եմ, անձամբ նաեւ ես էլ փոքր ինչ համագործակցել եմ նրա հետ նախորդ ֆիլմի շրջանակներում, կարծում եմ, որ նրա մասնագիտական առումով ամենագովելի հատկություններից է նաեւ այն, որ բացի նրանից, որ նա շատ լավ հասկանում է հայկական մտածելակերպը, հայկական այդ սպეციფიկ թեմաները, նաեւ նա ներառում է ամերիկյան շուկայի, հոլիվուդյան կինոարվեստի եւ ամերիկյան ոլորտի այդ գործելա ոճը, կարելի է ասել, շատ պահանջակ
Տերը իր աշխատանքի մեջ եւ շատ կազմակերպված։ Ինչպես կարող եք դուք նրան բնութագրել այս առումով։ Ես կասեմ, որ իր հենց ամենա այն որպես պրոֆեսիոնալ մասնագետ հատկանիշներից մեկը, թե որպես սցենարիստ, թե ռեժիսոր, թե դերասան, թե գործընկեր, նախ ինչն է, որ հանդիսատեսին այսօր պետք է դուր գա ու հանդիսատեսը իմանա, դա այն է, որ ինքը կարողանում է, որ ասացիք, հայերի ու հոլիվուդյան, նաև հայերի, պարսկահայերի, Հայաստանից եկած հայերի եւ Ամերիկա հայերի համար ստեղծել մի ընդհանուր գործ, որը բոլորին հասանելի ու բոլորին հասկանալի, դա շատ դժվար է այսօր անել։ Ու էլի բազմիցս բաներ կան, մնացածը դու թվարկի, Լուիզա ջան։ Այո, Լուիզա։ Ամենակարևորը, որ ինքը գործում է բարու տեսանկյունից, այսինքն միտումը բարի է։ Օրինակ, կարա՞ չէ ասել մի կիրակի, հետո մյուս կիրակի։ Այո։ Ունենք երկու կիրակի, այս կիրակի են խաղում ու մյուս կիրակի, այս, չգիտեմ, հա՞։ Հա, այս կիրակի ու մյուս կիրակի, չգիտեմ, եթե։ 26-ին, այո, մարտի եւ ապրիլի 2-ին։ Հա, մյուս դեպքերում երբեմն չեն ներկայացնում, որ երկու կիրակին է, ներկայացնում են, որ ընդամենը մեկ կիրակի է, որպեսզի հանդիսատեսին մի փոքր մոլորության մեջ գցեն։ Բայց Վահիկ այդտեղից է երևում իր բարությունը եւ ազնվությունը, որ սիրում է ճիշտ խաղալ։ Խաղի կանոնները ինքը որթեգրում է եւ փորձում է դիմացինն էլ ստիպել, որպեսզի իր խաղի կանոններին ենթարկվի եւ չստի ինքը իրեն։ Այո։ Ես իրենից սովորել եմ երևի թե այդ պունկտուալություն կոչվածը, որ գործի տերն է, եւ ամենակարևորը դրական լիցքերով վարակել շրջապատին։ Անկախ նրանից դու ինչ տրամադրության մեջ ես, ինչ հոգսեր ունես, այ իր տեսակը այնպիսին է, որ դա չի փաթաթում քովզին երբեք, դու որպես մարդ քեզ չես զգում մի տեսակ նեղված, ընկճված, թեկուզ եւ ենթագիտակցաբար գիտես, որ ենթադրենք ինչ-ինչ խնդիրներ կարող է ունենալ, չէ՞, մեկը։ Բայց այդ պոզիտիվը փոխանցվում է քեզ եւ դուք միասին այդ լավ էներգիայով արդեն կարող եք սարել շուրթը։ Ես կարծում եմ այդպես։ Այսինքն ինքը, եթե ունենա թիմակից, վստահ նրանք կարող են շատ մեծ գործեր անել, այսպես ասեմ։ Շատ լավ, շատ ուրախալի է, որ այդպիսի կապը ստեղծվում է եւ համագործակցության մեջ այդ պոզիտիվը, այդ դրական էներգիան կարծում եմ, որ հենց բեմից էլ փոխանցվում է հանդիսատեսին։ Լավ, վերադառնանք հենց ներկայացման թեմային եւ ձեր կերպարներին անդրադառնանք։ Լուիզան ներկայացնում է Ռուսաստանից ժամանած գրավիչ եւ այսպես ասեմ խառնակիչ կնոջ կերպար, որը անցյալը պարունակում է շատ անավարտ պատմություններ, շատ ինտրիգներ։ Ինչպես դու մտար կերպարի մեջ եւ ինչ տվեցիր, ինչ գույներ տվեցիր այդ կերպարին։ Ուղղակի մի անգամ Ջիգարխանյանին հարցրեն, դու ինչպես ես մտնում կերպարիդ մեջ, ասաց, որ ձմռան ավելի դժվար է լինում, ամառը, որ շոկ է, այդ այտենց կարողանում եմ ավելի հեշտությամբ դեր կերպարի մեջ։ Հիմա ասած ասում են, որ դերասանի համար, լավ դերասանի համար, չէ, այդ չեմ ասում, չէ, հասկացել եմ, բայց ես կերպարի մեջ չեմ մտնում։ Ես ինչպես կերտեցի կերպարը։ Մի րոպե, մի րոպե, երբ ես գիտակցեմ, որ ես, չգիտեմ, շատ պարադոքսալ բաներ հիմա կխոսեմ, բայց երբ որ ես գիտակցեմ մասնագիտության լրջությունը, այդ ժամանակ ես երևի թե կթողնեմ իմ մասնագիտությունը։ Եթե ես թեթևությամբ չնայեմ այն աշխատանքին, որը կատարում եմ, երբ որ դրա մեջ մի հատ ծանր բեր դնեմ ու ես անթատ այնպես խորհեմ, մտածեմ, թե ես ինչպես այս դերը կարողացա կերտել, նմանատիպ մտքերը ինձ ծանրություն ու բեր կհանդիսանան ու ես կհրաժարվեմ իմ մասնագիտությունից։ Այդ պատճառով ես ուղղակի ուզում եմ այդ թեթևությամբ խոսել դրա մասին, որ ինքը կերպարը, եթե դու կարդում ես ու հասկանում ես, որ դա NPC-ի մեկն է, որը ընդունելի է, այսինքն դու չես ստում, դու ինքդ քեզ առաջին հերթին, երկրորդ հանդիսատեսին, երրորդը էլի ասում եմ բարու տեսանկյունից է ներկայացված, այսինքն կերպարդ ինչ-որ բան չի պրոպագանդա անում, որը կարող է տանել դեպի չարը։ Բնականաբար արդեն այդ բոլոր ֆակտորները քեզ օգնության են գալիս, որպեսզի դու կարողանաս ճիշտ ներկայացնել կերպարը եւ ուզել ներկայացնել դա։ Երևի թե այդ
թեթևության մեջ էլ կանում է քո տաղանդը, որով որ դու ներկայացում ես քո բոլոր կերպարները, կարող եմ ասել։ Սոս ինչ վերաբերում է քեզ, դու մարմնավորում ես մի երիտասարդի, ով ցանկացած ճանապարհով հայրենիքից հեռու որոնում է իր երջանկության բանաձևը, այսպես ասած ամերիկյան երազանքն է հետապնդում, արդյոք քո շրջապատում, քո կյանքում հանդիպել ես նման երևույթի, ցավալի երևույթ է, որը որ կարող եմ ասել մեր համայնքում էլ շատ հաճախ է հանդիպում, եւ հենց այդ պատճառով է տեղ է գտել այս ներկայացման շրջանակներում։ Ինչպես ես վերաբերվում ընդհանրապես այդ երևույթին, հայրենիքից հեռու օտարափերում երջանկություն որոնող երիտասարդների մասին խոսքս։ Շատ լավ եմ վերաբերվում։ Ու այդ սուտ հայրենասիրությունը, որ պետք է լինել հայրենիքում, հայրենիքն է մեր տունը, երկրագունդ մերն է, բոլորը ապրում են այնտեղ, որտեղ իրենց հարմար է, որ ապրում են, անվանում են, ինչ իրենց երջանկություն է բերում, ավելի լավ են լինել հայրենիքից դուրս եւ լինել բարի ու երջանիկ, քան մնալ հայրենիքում լինել չար ու նախանձ, օրինակ։ Իսկ իմ կերպարը հենց այդպիսին է, որը գնացել է փնտրելու իր ամերիկյան երազանքը, զուգահեռներ տանելով ինձ հետ, դա հոլիվուդյան կինոաշխարհն է, որ ինձ մոտ երազանք է ու երևի այդպես էլ կմնա երազանք։ Շատ բարի, լավ, անկեղծ տղա է, որը եկել է, փորձում է մտնել իր ընկերների, փորձում է հետևել իր ընկերների ճանապարհին, որովհետև ուրիշ ճանապարհ ոչ մեկ իրեն ցույց չի տալիս։ Իսկ հետո տեսնում ենք, որ ցույց է տալիս Վահիկ Փիրամզեի կերպարը, Էրիկը, ու գալիս է մի որոշման, առաջ է կանգնում, որ կամ պետք է ընտրի Էրիկի ճշմարտությունը, կամ իր ընկերների ճշմարտությունը, որը բոլորն էլ ճանապարհներ են, իրանց մոտ ստացվում է, իրանց ճակատագրի եւ իրանց քայլի համար ընկերների մոտ ստացվում է նա, Էրիկի մոտ ստացվել է նա ինքը պետք է ընտրի ըստ իր խառնվածքի եւ ընտրում է օրինական ու բարի ճանապարհը վերջում։ Շատ ուսուցողական է, կարծում եմ, այո, ինչպես ասացինք, այս տարածված երևույթի համար կարևորը, որպեսզի յուրաքանչյուրը գտնի իր անկեղծ եւ օրինական ճանապարհը։ Եվ կարծում եմ շատ կարևոր է, որ ժամանակին լինեն ուսուցիչներ, այսինքն այն մարդիկ, ովքեր կարող են քեզ ճիշտ ուղղորդել։ Շատ հաճախ կյանքում լինում է այնպես, որ այդ ուսուցիչները կամ ուղղորդողները չեն ճիշտ ժամանակին ճիշտ տեղում չեն հայտնվում եւ լիքը սխալներ են անում երիտասարդությունը։ Այս դեպքում կերպարի բախտը բերել է, այսպես ասեմ։ Ինչը նաև կարող եմ ասել իմ կերպարի մասին, որ իր հարազատները կարողանում են այդ ծանր պահին ճիշտ ձևով օգնություն ցուցաբերել։ Մի խոսքով, ներկայացումը ընտանիքի ջերմության մասին է ամենակարևորը, եւ բացի դրանից, որ ընտանիքի ջերմությունը նաեւ ամենակարևորն է, ինչ անհրաժեշտ է մեզ, ոչ միայն ընտանիքի, այլ նաեւ ընկերների, այդ մասին կզրուցենք քիչ, անց ընկերության, սիրո, ջերմության մասին, սիրելի բարեկամներ, մարտի 26-ին եւ ապրիլի 2-ին նա իր աչքերիս մեջ կատակերգությունը վերջին անգամ ապրիլի 2-ին կարող եք դիտել Լանթերման աուդիտորիումում, մեզ մոտ հիմա Կարճատև գովազդային դաթար է, որից հետո կշարունակենք։ Նա իր աչքերիս մեջ անսահման ծիծաղելի կատակերգությունը կարող եք դիտել մարտի 26-ին եւ ապրիլի 2-ին։ Տաղանդավոր դերասաններ Վահիկ Փիրհամզեին, Սոս Ջանիբեկյանը, Անահիտ Ավանիսյանը եւ Լուիզա Ներսիսյանը անակնկալներով լի պատմությունում։ Մեռնես էլ քեզ հետ չեմ վերցնելու, պարոն Մարտիրոսյան։ Լավ իմացի, թու։ Ասում եմ, հաստատ որոշել ես բաժանվես։ Նա իր աչքերիս մեջ, մարտի 26-ին և ապրիլի 2-ին, Լանթերման աուդիտորիումում։ Զանգահարեք 818-265-0506 կամ այցելեք xmysite.com։ Նա իր աչքերիս մեջ անսահման ծիծաղելի կատակերգությունը կարող եք դիտել մարտի 26-ին և ապրիլի 2-ին։ Տաղանդավոր դերասաններ Վահիկ Փիրհամզեին, Սոս Ջանիբեկյանը, Անահիտ Ավանիսյանը և Լուիզա Ներսիսյանը անակնկալներով լի պատմությունում։ Մեռնես էլ քեզ հետ չեմ վերցնելու, պարոն Մարտիրոսյան։ Լավ իմացի, թու։ Ասում եմ, հաստատ որոշել ես բաժանվես։ Նա իր աչքերիս մեջ, մարտի 26-ին և ապրիլի 2-ին, Լանթերման աուդիտորիումում։ Զանգահարեք 818-265-0506 կամ այցելեք xmysite.com։
Սիրելի բարեկամներ, մենք վերադարձանք, շարունակում ենք զրուցել Նաիր աչքերիս մեջ կատակերգության Հայաստանից ժամանած դերասանների հետ Լուիզա Ներսիսյանն ու Սոս Ջանիբեկյանն են այսօր մեր տաղավարում։ Սոս եւ Լուիզա, այսպիսի մի տող ընթրեցեցի այս վերջին ժամանակներում, Գուստավ Ֆլոբերն էր կարծեմ հեղինակը, նա ասում էր, որ կատակը դա ամենազորեղ երևույթն է կյանքում, քանի որ այն անդիմադրելի է, կարելի ասել։ Կատակերգական ոճը գիտենք, որ դարեր շարունակ կիրառվել է հենց այնպիսի ճշմարտություններ, այնպիսի խնդիրներ արծարծելու համար, որոնք այլապես դժվար է լինում քննարկել, եւ հասարակությունը պարզապես շատ հաճախ ուզում է աչք փակել երևույթների վրա, որոնք որ կատակերգության միջոցով շատ ավելի դիպուկ տեղ են հասնում։ Տվյալ կատակերգությունը հենց Նաիր աչքերիս մեջ գրվել է այդ նկատառումով, այդ միտումով, այստեղ արծարծվում են այնպիսի խնդիրներ, որոնք որ վերաբերում են թե մեր հասարակությանը, թե աշխարհասփյուռ հայության խնդիրներին, ինչպես ասում են, գաղթականության հետ կապված, թե հենց կանացի խնդիրներին, որոնք որ կանայք նույնիսկ ընկերուհիների հետ հաճախ չեն քննարկում, եւ տարբեր նմանատիպ օրինակներ կարող եմ բերել։ Հանդիսատեսը լքում է դահլիճը խորհելով, մտորելով, սա մի բազմաշերտություն է, որը որ վերջերս շատ հազվադեպ է հանդիպում հայաստանյան կատակերգական ոճի մեջ, թե կինոէկրաններից եւ թե բեմահարթակում։ Ես այսպիսի մի հարց քննարկել եմ արվեստի եւ թե նույն կատակերգական ոլորտի շատ ու շատ ներկայացուցիչների հետ։ Ինչ եք կարծում, արդյոք հասարակության պահանջարկն է ձևավորում մատուցվող նյութը, թե արվեստի ներկայացուցիչներն են ձևավորում հասարակության ճաշակը։ Ասեմ։ Նաև ուզում եմ Մհեր Մկրտչյանի խոսքը մեջ բերել, որ ասում է, ես ուզում եմ ժպիտով ու կատակով մարդկանց ասել լուրջ բաներ։ Նաև ուզում եմ ասեմ, որ ինչքան բժշկությունն ունի իր դերը աշխարհում, այդքան ունի արվեստը իր դերը աշխարհում, որովհետև ինքնին ուրիշ բաներ է բուժում։ Վիրահատություններ կան արվեստով, հոգու վիրահատություններ, մտքի վիրահատություններ, որոնք վերափոխում են մարդկային արժեքային համակարգը։ Ու եթե առաջին հերթին ըստ իս ինչ է արվեստը, արվեստը հենց նա է, որ դու մարդկանց դիմաց հայլի ես պահում, ու այդ հայլում ես ցույց ես տալիս բաներ, որոնք իրանք չեն ուզում տեսնել։ Օրինակ, մեր ներկայացման մեջ կան այդպիսի բաներ, որ բոլորը կտեսնեն իրանց, ովքեր տեղափոխվել են այստեղ, եթե իրենց չտեսնեն, կտեսնեն իրենց ընկերոջը, իրենց հարևանին, ինչ որ մեկին, որ չեն տեսել, ու հենց այդ կատարսիսը, որ տեղի է ունենում արվեստի միջոցով, այդ հենց այդ բուժումն է։ Ու քանի որ բայց այսօր դերասաններ, ռեժիսորներ, սցենարիստներ, արվեստագետներ մի քիչ ամեն ինչը խառնվել է իրար, որովհետև ոմանք դարձել են դերասան, իսկ արվեստում, քանի որ չկա, օրինակ, այն կարմիր լենտան, որ վազով ինքը առաջինն է հասնում, ասում է, ես առաջինն եմ հասել, ով ոնց ուզում, ասում է, ես էլ տենց եմ նայում, ես էլ տենց եմ մտածում, ես կարամ հիմա iPhone-ով էստեղ նկարեմ, ասեմ, ես սրա ռեժիսորն եմ, ես էլ իմ նկարած ֆիլմն ա ու շատ լավն ա։ Դրա համար պետք ա շատ ուրախ լինել, որովհետև դա շատ կարևոր ա, որովհետև դրանով կարող ես հիվանդացնել հոգիներ ու բուժել հոգիներ, իսկ առաջարկն է ծնում պահանջարկ, թե պահանջարկն է ծնում առաջարկ, կարծում եմ, առաջարկն է ծնում պահանջարկ արվեստում։ Եթե դու մարդկանց հասունացնես, մի քիչ մեծամիտ եմ ասում, կարող այդ մարդը հասուն ա, հասունացնես իր ներսի ապրումներն ու զգացմունքները, որ հասցնես այն ամեն ինչին, որ ինքը սկսի մտածել ու անկեղծանա ինքը իր հանդեպ, եթե մի հոգու դու կարողացել ես քո աշխատանքով տենց անել, ուրեմն դու արդեն ինչ որ չափով հաջողության հասել ես։ Ինչ է, ինչ որ չափով տիեզերքի Աստծու ճակատագրի դեմ արդարացրել ես այն ամեն ինչը, ինքը ինչի քեզ տվել է որպես շնորհք արտաքին։ Չէ՞ որ մենք երեխային, եթե տանք գրիչ, ինքը կողքի աշակերտին բզի, մենք իրա ձեռքից կվերցնենք, եթե դրանով գրի, մենք թողենք իրա ձեռքում։ Եթե դու արդարացնում ես քեզ վերևից տրվածները ու ճիշտ ծառայեցնում ես արվեստում, դրանք մնում են եւ բոլորն էլ դինում են քո հետ նույն էներգիայի շրջապտույտի մեջ։ Հո-հո, հե-հե, ահա։ Շատ ուրախալի կլիներ, եթե քո պես քո մտածելակերպի տեր մարդիկ շատ լինեին արվեստում, հենց նույն նոր սերնդի ներկայացուցիչների շրջանում, եւ նրանց համագործակցությունը կարծում եմ շատ հետաքրքիր նյութ կծներ, որը որ միանշանակ կբարձրացներ արվեստի ворակը եւ մակարդակը մեր օրերում։ Լուիզա, դու ինչ կասես։ Ես լիովին համտեմ Սոսի հետ։ Պրես ավելացնելու էլ ոչինչ չունեմ, չեմ ուզի խելոք հիմա մտկեր ասել, որովհետև ամեն ինչ ասվեց իսկապես։ Ուղղակի ցավում եմ, որ մարդիկ
նման կերպ չեմ վերաբերվում իրենց մասնագիտության, այդ ժամանակի կորուստը շատ ափսոսում եմ, որ յուրաքանչյուրը իր ժամանակի տերը չի ու չի գնահատում այն տրված ժամանակը, որը պետք է ծառայել ինչ-որ մի բանի համար, այլ ուղակի տենց կյանքը գլորում է։ Մի գուցե այս դաշտում սխալվելու փոխարեն ավելի ճիշտ կլներ գնալ դառնալ ատաղծագործ կամ բժիշկ կամ ինժիներ եւ ավելի պիտանի լինել մարդկությանը, քան ինքն իրենց հոգիները բռնաբարեն ու դրա այդ մեկտեղ նաեւ բռնաբարեն հանդիսատեսի հոգիները։ Բայց ամեն ինչ շատ լավ է։ Իսկապես։ Ամեն ինչ հիանալի է, քանի դեռ ձեր մտածելակերպի դեր մարդիկ համագործակցում են եւ իսկապես կարծում եմ Վահիկի կողմից շատ հիանալի նախաձեռնություն է ներգրավել ձեզ այս ներկայացման մեջ եւ ստեղծել մի համագործակցություն, որը եւս մի որակյալ եւ հետաքրքիր արդյունք կտա եւ կներկայացնի։ Հուսով ենք ինքներդ այդպես կարծում մինչեւ հիմա։ Ես վստահ եմ եւ մենք արդեն իսկ զրուցել ենք դրա մասին, նա իսկապես այդպես է կարծում։ Եվ ամենակարևորը, որ Վահի կարել է մի քայլ, որը ես կարող եմ ասել, որ ռիսկով քայլը այն առումով, որ շատ դժվար է հաշվարկել այն բանը, որ եթե Հայաստանի հայաստանաբնակ դերասանները եւ այստեղի մենտալիտետով դերասանները միասին բեմում գտնվեն, արդյոք կկայանա այդ տանդեմը ու կկարողանան հավուր պատշաճի ներկայանալ հանդիսատեսին։ Նա իբաստորեն իր հաշվարկների մեջ, եթե կարելի է դա հաշվարկներ ասել, չսխալվեց որպես սցենարիստ, հետո որպես ռեժիսոր, որպես պրոդյուսեր, որ կարողացավ այդ գաղափարի շուրջը, անկախ նրանից, թե ինչ մշակույթի մեջ ենք մեծացել ու ձևավորվել մենք բոլորս, կարողացանք ինչ-որ մի գաղափարի շուրջ համախմբել եւ այդ նույն գաղափարով վարակել հանդիսատեսին, որոնք երկու ժամ գալիս են ու չեն մտածում, թե բնակության վայրը որտեղ է կամ ինչի համար եմ ես ենթադրենք աշխարհ եկել։ Ինձ կարևորը հիմա այս երկու ժամվա ընթացքում լինեմ, նույն օդը շնչեմ այս մարդկանց հետ, նույն ծից, նույն ի՞նչ նույն ծիծաղը վերապրեմ, այս ես խնդրում եմ ինձ մի թողեք, որպեսզի ես բոլոր մտքերս ասեմ։ Լավ, ինչ վերաբերվում է հանդիսատեսին, ես ուզում եմ իմ կողմից նաև ավելացնել, որ բազմիցս հորդորել եմ, որպեսի այն ներկայացումներին, այն միջոցառումներին արվեստի, որոնց որ նրանք ներկա են գտնվում, շատ լրջորեն մոտենան ընտրությանը, քանի որ միայն ներկայությամբ, միայն մասնակցությամբ կարող են խրախուսել եւ խթանել որակյալ կինոյի, որակյալ երաժշտության, որակյալ արվեստի ընթացքը եւ հետագա զարգացումը, այդպես չէ։ Այո, իհարկե, ես մի օր կաստինգի էի, մեկն էլ այնտեղ կաստինգի, արցրեցի դու մասնակցությամբ ինչ ես, ասեց բժիշկ, ասեցի բայց ինչ ա եղել, որ եկել ես ուզում ես խաղաս, ասեց ուզում ստեղել ինձ փորձեմ, ես էլ ուզում ես դերը խաղամ, ասեցի սկնի, որ դու վիրահատություն ունես, գա մի ես փորձեմ այդ վիրահատությունը անեմ, ուսա ասում եմ մի մարդ, որ մասնակցությամբ դերասան չի։ Շատ դիպուկ մեջ բերում էր, իսկապես թող յուրաքանչյուրը զբաղվի իր գործով եւ դուք էլ իբրև շատ բանի մոտ շատ տաղանդավոր դերասաններ, կարծում եմ, որ ճիշտ գործով եք զբաղվում եւ հանդիսատեսը եւս մեկ անգամ համոզվելու հնարավորություն կունենա մարտի 26-ին եւ ապրիլի 2-ին Լանթերման աուդիտորիումում, սիրելի բարեկամներ։ Տոմսերի քանակն ի դեպ ասեմ, որ շատ խիստ ժամանակ է, այնպես որ շտապեք, շատ քիչ ժամանակ է մնացել։ Ես կարելի եմ մի բան ավելացնեմ, որ parking-ը այնտեղ անվճար է։ Ահա, մի տեսակ ռեժիս չէր պատտվում այս եթերից ասել parking-ի մասին։ Parking-ը այնտեղ անվճար է, բայց parking-ը անվճար է։ Այդ ուզում էլ ենք մտ, էլ է վայիկը մտածել էլի իր հավիսատեսի մասին։ Եզրափակենք parking-ի այդ պոզիտիվ նորից։ Երկու ներկայացումներն են։ Այո, վերջին երկու ներկայացումներն են։ Այնպես որ ժամը 8-ին, թե 7-ին։ Լանթերման աուդիտորիումում պաստարի վրա բոլոր տվյալները կան։ Հետաքրքրվեք, գնեք տոմսերը, սիրելի բարեկամներ, ես հուսով եմ, որ սա մեր վերջին զրույցը չի լինի եւ անպայման հետագայում եւս նոր նախաձեռնությունների, նոր նախագծերի շրջանակներում այստեղ կլինեք, կհյուրընկալվեք մեզ եւ անպաճառ կզրուցենք։ Սիրով ձեզ ենք շնորհակալ, որ գտնվեցինք ձեր տանը։ Շատ շնորհակալ եմ այցելության համար։ Ցավոք, մեր ժամանակը շատ ժամանակ է եւ ես պիտված եմ հրաժեշտ տալ իմ հյուրերին եւ ձեզ, սիրելի բարեկամներ, կհանդիպենք հաջորդ անգամ։ Միջտոր հանդիպում։ Նայիր աչքերիս մեջ, մարտի 26-ին եւ ապրիլի 2-ին Լանթերման աուդիտորիումում։ Զանգահարեք 818 265 0506 կամ այցելեք itsmysite.com։